Բարև, ես Սիրանուշն եմ։ Ներկայացնում եմ Armenia Lottery-ի հաջողակների հիթ շքերթը։ Իլոնան Երևանից մեկ նվերի պատմությամբ։ Ամուսինս նվիրել էր լոտոն, ջնջեցի և շահեցի։ Սամվելն ունի հաջողության իր բանաձևը։ Համարտեմ հաջողություն ու համացակություն։ Այ քեզ զուգադիպություն, Պանդուխտը և Հասմիկը շահել են նոթբուք։ Այսօր այսքանը, հետևեք մեզ, խաղացեք և շահեք։ Հաջողության անի և հաջողակուղի։ Այ քեզ հաջողություն։